Սուրբ Ծննդյան ավետիսը հնչեցնելով ճրակալույսի պատարագից անմիջապես հետո հոգևորականները ամենայն հայոց հայրապետի գլխավորությամբ վեհարան շտապեցին։ Կատարվեց տարվա առաջին տնօրինած կարգը։ Վեհարանի բարիկները աղը, հացն ու ջուրը օրհնեցին Եզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանն ու Արշակ եպիսկոպոս Խաչատրյանը։ Դեռևս առաքելական շրջանից մեզ հասած խորհրդանշական այս կարգը շարունակվում է առ այսօր։ Հոգևորականներ նավետարանով, խաչով, խնկով ու աղոթքով այցելում են իրենց համայնքներ, այսօր նաև բժշկական, ուսումնական տարբեր հաստատություններ, օրհնում տան բարիկներն ու մարդկանց, փոխանցում հուսաբեր ավետիսը։ Հոգևորականները իրենց մաղթանքն են հնչեցնում այդ տան մեջ Քրիստոսի ավետիսով, ծննդյան ավետիսով, հայ օջախը, հայ ընտանիքը, հայ տունը դարձնում են այն մսուրը, որտեղ խորհրդանշաբար ծնվում է Քրիստոս Աստված, մանուկ Հիսուս, և հույսով ու աստվածային օրհնությամբ է լցնում այդ բնակարանը։ Տիրոջից նորին սրբությունը հայ ժողովրդի համար հույս ու հավատ, հոգևոր սպասավորների համար ուժ հայցեց, որպեսի խոսքով ու գործով ոգեշնչեն մարդկանց և աստվածապավինությամբ համատեղ ջանքերով կարողանան կերտել կյանքի ամեն օրը։ Մեր հայցն ու մաղթանքն է, որ Տերը իր շնորները Սուրբ Ծննդյան և իր օրհնությունը հեղի հայ կյանքից ներս և զորացնի մեր ժողովրդին, դիմակայելու այս ծանր փորձությունը, վշտի, ցավի, տագնապի, նաև հույսով, հավատով զորացնի մեր զավակներին լավատեսությամբ իրենց հայացքը ուղղելու դեպի գալիք ժամանակները իր կյանքի։ Մենք մեր ողջ պատմության ընթացքին ապրել ենք ապավինած Աստծուն և հավատացել ենք, որ մենք Աստուծո տրյալ ժողովուրդ ենք, Աստուծո սեփական ժողովուրդ ենք, և որ Տերը միշտ օգնական ու պահապան է մեր ազգին բոլոր վիճակներում, բոլոր զարգացումների մեջ, ինչպիսին էլ որ դրանք լինեն, վտանգաբեր թե ուրախաբեր։ Տերը թող օրհնի և առաջնորդի մեր քայլերը դեպի նոր իրագործումներ և դեպի նոր հաղթանակներ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ մեզ ձեզ մեծ ավետիս։ Օրհնյալ է Քրիստոսի։